Հարգոր ելթին Արաբկիրում մեկնարկում է նոր նախագիծ։ Ռիգա Ռեզիդենսը կառուցվում է Դավիթ Հովհաննեսի 12 հասցեում, 8 հարկանի 2 շենքում, 65 բնակարան, 45 ավտոկայանատեղի և 12 հասարակական տարածք է նախատեսված։ Նախագծի շինթույլտվությունը տրված է, այս պահին ստորգետնյա հարկերն են կառուցվում։ Գործում է տարաժամկետ փուլային վճարման ճկուն համակարգ։ 10%-ը կարող եք վճարել բնակարանը կամ հասարակական տարածքը ձեռք բերելիս, 60%-ը կառուցման ընթացքում և վերջին 30%-ը գույքը ստանալիս։ Բնակարանների 1 քառակուսի մետրի արժեքը սկսվում է 560 հազար դրամից։ Հասարակական տարածքների 1 քառակուսի մետրի արժեքը 750 հազար դրամ է, ավտոկայանատեղին 8 միլիոն դրամ։ Վերելք բազմաֆունկցիոնալ բնակելի թաղամասում մեկնարկել են հողահեռացման աշխատանքները։ Արդեն հաջորդ ամիս շինարարները կսկսեն նաև հիմքերի բետոնալցման աշխատանքները։ Ճարտարապետական թիմը թաղամասը նախագծելիս հաշվի առել մի շարք գործոններ։ 6 հարկանի 6 շենքերին տրվել է ճարտարապետական գրագետ լուծումներ։ Ամերիա բանկի վարկավորմամբ և եկամտային հարկի վերադարձի ծրագրով Վերելք թաղամասում բնակարան ձեռք բերել հնարավոր է 1 քառակուսի մետրը սկսած 350 հազար դրամից, առկա են 41-ից մինչև 107 քառակուսի մետր մակերեսով 2 և 3 սենյականոց տարբերակներ։ Դրսում բնակելի թաղամասում մայիսի 3-ը բաց դռների օր է եղել։ Գնորդները շինհրապարակում մասնակցել են մեծ միջոցառման, հնարավորություն ունեցել հետևել կատարված աշխատանքներին։ Կառուցապատող Ման Ինվեստ Գրուպի և Արգո Ռիելթի ընկերության ներկայացուցիչները պատասխանել են ապագա բնակիչներին հետաքրքրող հարցերին, նշել, որ գործի են դրվում հնարավոր բոլոր միջոցները թաղամասն ապահովելու բարեկեցիկ կյանքի համար անհրաժեշտ ենթակառուցվածքներով։ Այդ օրն անցկացվել է նաև երրորդ մասնաշենքի հիմնարկեքի արարողությունը։ Գնորդներն իրենց բարեմաղթանքներով լեցուն պարկուճը խառնել են հիմքերի բետոնալցմանը։ Ստորագրվել է Ավանում Գոլս Ջիմի դիմաց կառուցված Բաբաջանյան բնակելի համալիրի ավարտական ակտը։ Իսկ սա նշանակում է, որ 170 ընտանիք պետք է մեծ բնակարանամուտ տոնի։ Ավարտական ակտին հաջորդելու է բնակիչների հետ փոխանցման ակտերի ստորագրման, սեփականության վկայականների տրամադրման գործընթացը։ 17 հարկանի նորաոճ այս բարձրահարկի շինաշխատանքները մեկնարկել էին տարիներ առաջ և ահա շահագործման է հանձնվում մի բնակելի համալիր, որն աչքի է ընկնում մի կողմից շենքի ճարտարապետական լուծումներով, մյուս կողմից գրագետ նախագծված բնակարաններով։ Դավթաշեն 3 բնակելի համալիրում շինաշխատանքները մոտենում են ավարտին։ Ներքին հարդարման 90%-ն արված է, միջսենյակային պատերը կտրված, գաճված, հատակը հարթեցված, հիմնական դուռը տեղադրված։ Կառուցապատող ընկերությունն առաջիկայում փաստաթղթերը սահմանված կարգով կներկայացնի քաղաքային իշխանությանը ավարտական ակտ ստանալու համար։ 5 հարկանի այս շենքում 2 և 3 սենյականոց 32 բնակարան է կառուցվել։ Դավթաշեն 3-ում մնացել է ընդամենը 2 բնակարան, 1 քառակուսի մետրի արժեքը 550 հազար դրամ է։ Արաբկիրում Երազ բնակելի թաղամասի հարևանությամբ կառուցվող Պարկ Լայն բնակելի համալիրը թևակոխում է շինարարության ակտիվ փուլ։ Այս նախագիծն աչքի է ընկնում մի կողմից ճարտարապետական լուծումներով, մյուս կողմից բնակարանների գրագետ նախագծմամբ։ Շենքի երեսպատումն արվելու է հայկական տուֆի սև ու սպիտակ երանգներով, ապահովելու է շինարարության 9 բալ սեյսմակայունություն։ Տարածքը բեռնաթափելու համար ստորգետնյա 3 հարկերում ավտոկայանատեղիներ են գործելու։ Պարկ Լայնում բնակարանների 1 քառակուսի մետրի արժեքը սկսվում է 500 հազար դրամից, ավտոկայանատեղիները սկսած 5 միլիոն դրամից։ Գործում է տարաժամկետ վճարման ճկուն համակարգ։ Աբովյան Սիթի բնակելի համալիրի բոլոր 3 մասնաշենքերում լայն թափով շարունակվում են տիպային հարկերի կառուցման աշխատանքները։ Այս նորաոճ համալիրում շուրջ 500 ընտանիքի համար 2 և 3 սենյականոց բնակարաններ են կառուցվում։ Ամիո բանկի վարկավորմամբ և եկամտային հարկի վերադարձի ծրագրով Աբովյան Սիթիում բնակարան ձեռք բերել հնարավոր է 1 քառակուսի մետրը սկսած 385 հազար դրամից, ավտոկայանատեղիների արժեքը 3 միլիոն 800 հազար դրամ է։ Տարաժամկետ փուլային վճարման տարբերակն ընտրելու դեպքում կարող եք 20%-ը վճարել բնակարանը ձեռք բերելիս, 50%-ը կառուցման ընթացքում և վերջին 30%-ը բնակարանը ստանալիս։ Այս նախագծի բնակարանամուտը նախատեսված է 2027 թվականի առաջին կեսին։